Անդոն վաճառել է իր բաժնի տոմսերը ու դրանք ես եմ առել։ Հիմա ես եմ դրանց տերը։ Ապրես, որ սկսել ես բաց խաղաթղթերով խաղալ։ Դրանք բոլորը պիտի ապացուցվի, որ սարկած է։ Դե ապացուցի։ Ախր դրան ժամանակ ա պետք։ Քանի տարի։ Արսեն, հանգստացի։ Դե օրինակ նենց բաներ են կատարվում, որ հովոն մեր ամենամեծ բաժնետերն է։ Զանգում եմ անջատում ես։ Միջալում եմ։ Ինձ զանգ չի եկել։ Տարօրինակ ա։ Կարո՞ղ է ինչ-որ մեկը հատուկ նենց արել, որ զանգ չկա։ Տեր Աստված, մի թող, որ ես խալվեմ, օգնի Արսենին դուրս գա բանտից, թող ինքը կապ չունենա։ Այն, որ հրայրը սիրուհի ա ունեցել ու սիրուհու անունով տունը առել, այդ ու հետաքրքիրն ա, որ տունը առնվել ա մի ամիս առաջ դեպքից։ Այսինքն իմ փողերով։ Քո փողերով ա տունն առել։ Դավիթ, պատկերացնում ես, ամենամոտ ընկերնիս հարցս կդառնա։ Քեզ խելաթ չեղա։ Բան ասեցիր, Դավ ջան։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան